պատասխան ադրբեջանցիների պնդման, թե հրետակոծությունը սկսել է հայկական կողմը, Հայաստանի պաշտպանության նախարարությունը տեսանյութ հրապարակեց, թե ինչպես է թշնամուզին ուժը փորձում ապահովել առաջխաղացում, հատելով սահմանը։ Հրետակոծման են ենթարկվել Սոտքի, Վարդենիսի, Գորիսի, Կապանի, Արտանիշի և Իշխանասարի ուղղությամբ տեղակայված դիրքերը։ Հարվածներ են հասցվում նաև քաղաքացիական ենթակառուցվածքներին։ Հայկական կողմն ունի զոհեր և վիրավորներ։ Սեպտեմբերի 13-ի առավոտյան Փաշինյանը խորհրդարանում էր, ասաց, եկել է սառը խոսակցություն ունենալու և հարցին պատասխանելու, ինչ է տեղ ունենում և ինչում։ Բրյուսելյան վերջին հանդիպման ընթացքում Փաշինյանը հասկացել է, որ Ադրբեջանը հրաժարվում է խաղաղության բանակցությունները վարել Հայաստանի ներկայացրած սկզբունքների հիման վրա։ Ադրբեջանի ակնկալիքն այն է, որ Հայաստանը Լեռնային Ղարաբաղը ճանաչի որպես Ադրբեջանի մաս, ասաց, բանակցություններում Ադրբեջանը պնդում է, որ Լեռնային Ղարաբաղի հիմնախնդիր չկա, հարցելուց բաց է, բայց պատմությունն ու Ադրբեջանի ախորժակն այդքանով չի սահմանափակվում։ Խորհրդարանում Նիկոլ Փաշինյանը ակնարկեց, անգամ եթե Հայաստանը հրաժարվի Արցախից, Ադրբեջանը կշարունակի տարածքային հավակնություններ դրսևորել, այս անգամ Հայաստանի ինքնիշխան տարածքի նկատմամբ, ընդ որում միջանցքից զատ։ Երբեմն սկսում են Նռնաձորից, շարունակում են Զանգեզուրով կամ Սյունիքի մարզով և ավարտում են Հայաստանի մայրաքաղաք Երևանը։ Մեր դիրքորոշումը եղել է և շարունակում է մնալ հետևյալը, որ Հայաստանի Հանրապետության տարածքով մենք չենք պատրաստվում որևէ մեկին միջանցք տրամադրել։ 44-օրյա աղետից 2 տարի անց մշտապես խաղաղության տարաշրջան բացելու մասին խոսող Փաշինյանը խորհրդարանում եզրափակեց. Ադրբեջանն այսպիսով տորպեդա հարում է խաղաղության օրակարգը։ Ադրբեջանի բանակցային մարտավարությունը եղել է հետևյալը. Տվեք ինձ այն, ինչ ուզում եմ, այլապես դա ես կստանամ պատերազմով։ Սա բանաձև է, բայց սա խաղաղության բանաձև չէ։ Ինչ պատկեր էր սեպտեմբերի 13-ին և 14-ին միջազգային անդրադարձի առումով։ Սեպտեմբերի 13-ին Ռուսաստանի արտգործնախարարությունը հաղորդագրություն տարածեց, թե ակնկալում են, որ Մոսկվայի ժամանակով 9:00-ից ռուսական միջնորդության արդյունքում ձեռք բերված կրակի դադարեցման մասին պայմանավորվածությունը կիրականացվի ամբողջ ծավալով։ Պատերազմը սակայն չկանգնեց։ Ֆրանսիան հրավիրեց ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդ քննարկելու հայ-ադրբեջանական սահմանին հակամարտության սրումը։ Իրանից եղան հստակ հայտարարություններ, որ Հայաստանի հետ Իրանի կապը չպետք է վտանգվի, իսկ հաղորդակցության ուղիները պետք է լինեն պետությունների սուվերենության ներքո։ Սեպտեմբերի 13-ի երեկոյան տեղի ունեցավ ՀԱՊԿ Արցախ գագաթաժողովը Ռուսաստանի Դաշնության ղեկավարի մասնակցությամբ։ Ճիշտ այս ընթացքում հնչեց ավելի հասցեական հայտարարություն Միացյալ Նահանգների պետքարտուղար Էնթոնի Բլինքենի կողմից։ Խոսել եմ Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի հետ և փոխանցել, որ Միացյալ Նահանգները հորդորում է անհապաղ դադարեցնել ռազմական գործողությունները Հայաստան-Ադրբեջան սահմանին։ Իսկ ՀԱՊԿ նիստում առաջարկվեց կազմակերպության գլխավոր քարտուղարին գործուղել Հայաստանի և Ադրբեջանի սահմանագից, ստեղծել աշխատանքային խումբ իրավիճակը վերլուծելու համար։ ՀԱՊԿ Միացյալ Շտաբի օպերատիվ խումբը Հայաստան ժամանեց սեպտեմբերի 15-ի երեկոյան։ Իսկ ռազմական գործողությունները ծայրահեղ լարված ընթացքով շարունակվեցին նաև սեպտեմբերի 14-ին, հատկապես Ջերմուկի ուղությամբ թշնամին շարունակեց կիրառել անօթաչու թրջող սարքեր և հրետանի։ Հարված հասցվեց Ջերմուկի ճոպանուղուն, բազմաթիվ այլ ենթակառուցվածքների, Ադրբեջանի ագրեսիայի հետևանքով տուժեց Կեչուտի ջրամբարը։ 14-ի երեկոյան պարզ դարձավ, որ Փաշինյանը չի մասնակցի Սամարգանդում Շանհայի համագործակցության կազմակերպության գագաթաժողովին։ Կրակի դադարի մասին Հայաստանի ռազմական գերատեսչությունը հաղորդեց սեպտեմբերի 14-ի երեկոյան։ Սկզբում ավելի զգուշավոր, հետո արդեն բացահայտ հայկական կողմը հայտնեց տարածքային կորուստների մասին։ Հակառակորդը իր հարձակողական գործողությունների արդյունքում ունեցել է որոշակի հաջողություններ և մխրճվել Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածք 8.5 կիլոմետր լայնությամբ ճակատով մինչև 7.5 կիլոմետր խորությամբ։